Կարճատև հիվանդությունից հետո իր մահկանացուն կնքեց Աղավնիկ Մկրտիչի Մկոյանը։ Ծնված 1942 թվականին Նինոց Վինդայի շրջանի Սատխա գյուղում։ Երկար տարիներ ապրել է Երևան քաղաքում։ Կյանքի վերջին տարիներին տեղափոխվել է Ռուսաստանի Դաշնության Տյումեն քաղաք։ Հարազատները, բարեկամները, համագյուղացիները եւ բոլոր նրան ճանաչողները խորը վշտով սկում են բարի համբավ ունեցող սիրելի Աղավնիկի մահը եւ ցավակցում ընտանիքին։ Աճյունը հայրենի գյուղ կտեղափոխվի փետրվարի 15-ին։ Հոգեհանգստի կարգը տեղի կունենա Սատխայի Սուրբ Ներսես եկեղեցու։ Ուղարկավորությունը տեղի կունենա փետրվարի 16-ին ժամը 13-ին Սատխայի գերեզմանատանը։